Բարև, եթե մենք դեռ ծանոթ չենք, ես Էմիլիան եմ ու բարի գալուստ Իմալիկ։ Իսկ եթե մենք ծանոթ ենք ու դու իմ վաղուցվա հետևորդ ես, ներողություն երկար ժամանակ վիդեո չտեղադրելու համար, բայց ես հետ եմ եկել մեծ հոլ վիդեոյով վերջին իմ 2 ամսվա գնումներով։ Հենց որ հույս ունեմ ինձ կներեք ու նաև կներեք նրա համար, որ երկար ժամանակ խոսք եմ տալիս Q&A վիդեո ու միջով հիմա չեմ կարողացել ժամանակ գտնեմ, որ տեղադրեմ։ Նկատում եք, որ արդեն սենց ամառային դրամատրությունային մոտ, այստեղ նոր տատու ունեմ, բանտիկ կոկետ տատու, բայց դրա մասին ավելի ուշ կպատմեմ, նենց որ եկեք սկսենք, լիքը կոշիկ, շոր, ակսեսուարներ, սքին քեր, կոսմետիկա, նենց որ եկեք, ես էլ ձեր պես չեմ համբերում։ Ուզում եմ սկսեմ իմ ամենասիրելի իրից, իմ ամբողջ գնումների մեջ, ու դա գիշերանոցը, այս սենց cute գիշերանոց։ Երկար ժամանակ այս տիպի գիշերանոց էի ուզում ու ընդհանրապես չի կարողանում գտնել իմ ուզածը ու Shein-ում վերջապես գտա, բայց եթե գիտեք Shein-ում իրերը, այսինքն շորեր գնելուց մի քիչ sense շատ կասկածելի է, որովհետև իրանց մատիրիալը այդքան էլ լավը չի լինում միշտ, բայց ես բոլոր review-ները, օրձիվները ստուգել եմ, լրիվ մի 10 անգամ նայել եմ ու ահա որ գոհ եմ 10-ից 11 այս գիշերանոցը, ինքը sense այսպիսի վերնաշապիկ ունի ու նաև շորտ։ Սենց գիշերանոցի սեթա, շատ եմ սիրել իրա պրինտը, սենց քյութ ծաղիկներ են, այս գրպանչիկը ստեղ ու ամենամեծ քյութնես overload-ը իրա կոճակներն են, վարդագույն սենց քյութ կոճակներ, իրա վարատնիկի հատվածը ու հաստատ խորհուրդ եմ տալիս պատվիրել Shein-ից հենց այս լինկով այս գիշերանոցը։ Ես ինձ պատվիրել եմ M размерը, որ ավելի թույլ լինի, ավելի հանգիստ նստի մարմնիս վրա։ Զեղչով ընդամենը արժեր 6 եվրո, որը 2500 դրամ է մոտավորապես։ Եկեք հիմա անցնենք հերթով բոլոր աքսեսուարներին, որոնք պատվիրել եմ Shein-ից ու կշարունակենք արդեն ավելի մեծ բաներով։ Ուրեմն առաջին բանը, դերքերումս լսում եք ձայնը, որ պատվիրել եմ սենց մեծ սետ, այդ էս ականջողերն են, իր քաֆով արծաթագույն ականջողեր, սենց 2 հատ քաֆա, եթե ձայնից լսում եք, ինքը մետաղյա չի, ավելի շատ պլաստիկյա նման ու մեջը փուճ է, ու ինձ թվում է այդ վատ որակը իրականում մի կողմից էլ լավ է, որովհետև ինքը ծանր չի ու ականջի վրա չի ցավեցնում, եթե տեսնում եք իրանք բավականին մեծ չափսի են ու եթե մետաղես լիներ, հաստատ ականջի վրա ծանրությունը շատ կցավեցներ, օրինակ Zara-յում ես տեսել եմ, որ սրանցից հենց կատ հենց հաստ մետաղյա ու հենց կասկածներ ունեի, որ իրանք շատ կցավեցնեն ականջը, իրանք շատ հեշտ են հագնվում ականջին, եթե տեսնում եք, չնայած ինձ որ ամեն մեկը մի ականջին եմ դնում, շատ տարօրինակ է երևում, դրա համար եկեք նույն ականջին դնենք։ Իր հետ սեթի մեջ նաև կար սենց կաթիլ ականջողեր, էլի արծաթագույն ու էլի իրանք փուճ են ու այս սեթը շատ եմ հավանել ու հիմնականում այս սեթը սենց ականջից վրա կրում եմ այն ժամանակ, երբ որ մազերը սենց քիփ կապված են, որ ավելի արտահայտիչ լինի ականջողերը ու դուրս շատ ա գալիս։ Հաջորդ աքսեսուարը Shein-ից, չգիտեմ կարելի է աքսեսուար անվանել թե չէ, սենց շալվարի գոտին նեղացնելու համար նախատեսված հարմարանքա, իրանից առաջ էլի էի պատվիրել ու անընդհատ պատվիրում եմ ամեն մի շալվարի, ստաբատիս կամ ջինսի համար, երբ որ այս կոնքերի հատվածը լայնանում է, հիմնականում ջինսերի, երբ որ ջինսը նոր ես գնում, հագից սենց սուպեր պերֆեկտ է նստում, մի քիչ ժամանակ անցնում է, լոճվում է, լենանում է, կոնքերի գոտու հատվածը հիմնականում սենց մաներ, կոճակների տեսքով բաներ են, նկարի վրա ինձ թվում է ավելի հասկանալի է, թե ոնց են իրան օգտագործում ու շատ գոհ եմ, ոնց ասեցի արդեն երրորդն եմ պատվիրում։ Հաջորդ աքսեսուար պատվերը սենց ստիկ վզնոցա, ոսկեգույն շղթայի վրա, հիմա կբացեմ ու միանգամից կհասկանաք ինչ վզնոցի մասին է խոսքը, որովհետև իրանք շատ տրենդային են ու հիմա ինձ թվում է շատ հայտնի են, հաստատ տեսած կլինեք, սենց սպիտակ սրտիկ վզնոցը, մի հատիկ մեծ սրտիկով, սպիտակ մի հատ ուջուրիկ, սենց մինիմալիստիկ, սիրուն, եկ անգամից ակնեմ ու ես իրան հենց սենց էլ պատկերացնում եմ, որ կրելու եմ հենց ամառային տոպերի հետ եւ որ ես վզի հատված ավելի բաց է ու ընդհանրապես սենց մինիմալիստիկ մի հատիկ սրտիկ վզնոց ու ակի կգրեմ, սենց կմնա։ Գինը գուշակում եք, արժեր ընդամենը 60 ցենտ, 200 դրամ։
Հաջորդ աքսեսուար գնումս ոսկեգույն ականջողեր են, ավելի փոքրիկ։ Քանի որ արդեն սենց արծաթագույն ականջողեր էի գնել մեծ, սենց կաֆերով մեծ հաստ, որոշեցի ոսկեգույն ավելի փոքրիկ ականջողեր վերցնել, այս վզնոցի հետ, որ համադրվի, ավելի սենց հանգիստ նուրբ ոճի մեջ, սենց փոքրիկ ոսկեգույն ականջողեր են։ Հաջորդ աքսեսուարը, կարեք փուշակեք ինչ աստեղ, ակնոց, սենց թափանցիկ ավակիներով ակնոցա, բայց սա սովորական թափանցիկ ավակիներով ակնոց չի, այլ եթե սենց նկատում եք, ինքը կապույտ գույն ունի իր մեջ, այս սովորական ավակիները, իրենք կոչվում են blue light ակնոցներ, ու այս ակնոցները նրա համար են նախատեսված, որ երբ երկար ժամանակ էկրանի դիմաց ես, երկար ժամանակ հեռախոսը տա ձեռքիդ ու աչքերդ չհոգնեն, այս ակնոցները այդ blue light կոչված ապակիներով օգնում են, որ աչքերը չհոգնեն շուտ էկրանի դեմը երկար լինելուց հետո, քանի որ ես էլ աշխատում եմ երկար ժամանակ համակարգչի էկրանին նայելով, այս ակնոցները ուղղակի հրաշք են ու իրոք օգնում են, այս ակնոցներն էլ 10-ից 10 ու ավելի շատ էժան էին, ընդամենը 2 եվրո երևի։ Ու իրանք էլ, բացի նրանից, որ ինչ-որ ֆունկցիա են կատարում, նաև սիրուն են, չգիտեմ, ինձ որ շատ են դուր գալիս։ Հաջորդ գնումը Զարայցա ու նենց բանա, որ ես շատ երկար ժամանակ եմ ուզել, սենց Birkenstock-ի նման սանդալներ ու իրատարբերությունը սովորական Birkenstock-ի կլասիկ սանդալներից էնա, որ ես հետևի հատվածում սենց բան ունի, որ չի թողնում, որ սանդալը ոտքիցը դուրս գա, սրանք արժեին 25 եվրո, բայց արժի ամեն մի եվրոն, որ ես տվել եմ իրան, 10-ից 11 նորից, ամեն ինչի հետ ինքս ասում եմ, ամեն ինչ հետ կարողանում եմ գրել, նաև բոլոր լինկերը կդնեմ մեկնաբանության հատվածում եւ նկարագրության հատվածում այս վիդեոին, ասես եթե ուզում եք նույնից պատվիրել, կարող եք այդ լինկով գնալ ու այս իրը դուք էլ պատվիրեք։ Անցնենք այս երկու մեյքափի պարագաներին, որոնք գնել եմ, երկուսն էլ պատվիրել եմ Shein-ից, առաջինը ամնասովորական ունքերի գելնա, ու շատ լավնա, ունքերը ասենց շատ հաստ չոր չեն մնում, ու իրոք էլի 10-ից 10, ես չի պատկերացնում, որ Shein-ում կոսմետիկան նորից լավը կարա լինի, իսկ ես երկրորդը այս գույնի սուրմայա, ու սա գնել եմ նրա համար, որ հեսա ամառա, ու փորձեմ ասենց այս գույնով ստրելկաներ նկարեմ աչկերիս, դեռ չեմ փորձել սա ընդհանրապես, բայց մի տեսակ հույս ունեմ, որ սիրուն կլինի։ Հաջորդ բանը ինչ գնել եմ, մտածում էի ցույց տամ, թե ցույց չտամ, որոշեցի, որ ցույց կտամ, դրա մեջ ոչ մի բան չկա։ Պատվիրել եմ 2 սետ ներքնազգեստ, դրանց էլի Shein-ից եմ պատվիրել ու նորից ուզում եմ նշեմ, որ Shein-ից պատվիրելուց շատ sense կասկածելի է մանավանդ ներքնազգեստ պատվիրելը, բայց ես շատ զարմացած եմ, որ իրոք իրանք շատ լավ որակի են, բամբակյա են ու շատ գոհ եմ մանավանդ իրանց դիզայնից։ Ամեն սեթից մեկ հատիկը ցույց կտամ, մնացածը նկարում կտեսնեք, ուրեմն սա կոկետ ու այս մյուս սեթից այս մեկ օրինակ։ Իրանք իրոք շատ լավն են, շատ cute design-ի են, շատ լավ մատերիալի են ու իրոք էժան են, հենց որ դուք էլ կարող հանգիստ պատվիրեք, լինկը կլինի ներքևում ու հանգիստ լինեք, որ որակը ու ամեն ինչը լավը կլինի, հենց կլինի ոնց նկարում են, բայց ես պատվիրել եմ իրանց մեկ ռազմեր մեծ, որովհետև իրանք չինական երևի ռազմերներով են կամ կորեական, հիմնականում հենց ասիական ռազմերները շատ ավելի փոքր են լինում, հենց որ մի ռազմեր մեծ պատվիրեք պատվիրելուց, իմ խորհուրդը ձեզ։ Հաջորդ բանը, որ ես էլի ռիսկ եմ ունեցել պատվիրեմ Shein-ից, այդ սպիտակ շրջազգեստնա, երկար սպիտակ շրջազգեստը, եթե հետևում եք, չգիտեմ, տրենդներին, հաստատ նկատած կլինեք կամ Pinterest թերթում եք, որ հիմա շատ-շատ մոդա են դարել երկար շրջազգեստները, ու ես էլի կրկին ահավոր զարմացած եմ, որ Shein-ից հենց լավ որակի սպիտակ շրջազգեստ եմ կարացել գտնեմ ու պատվիրեմ, ինքը ընդհանրապես չի թափանցում, որակը 10-ից 10 չի թափանցում, որովհետև ինքը ներքևում ունի սենց ոնց ակաշվում, պատյուկ կա, իմ համար ինքը բոմբաստիկ է, 10-ից 100, հիմա հակս ցույց կտամ, կտեսնեք։
Ահա որ շատ եմ սիրել այս շրջազգեստը, ինձ որ կոմենտներում էլ նշեք, ինձ կոմպլիմենտներ արեք այս շրջազգեստով, որովհետև պատրաստվում եմ ես ամբողջ ամառը Իրանով անցկացնեմ, ու այս կորսետի հետ էլ տեսակ շատ սիրունը, ինչ որ ինձ հեքիաթային տրամադրություն է տալիս, ինձ ոնց որ փերի լինեմ կամ ինչ որ էլֆ անտառից vibe. Հաջորդ իրը այս կարոկայի մեջ է փուճուրիկ, ու դուք չեք կարա կրահեք թե ինչ է սա։ Սենց լամպոչկայա, գլխին կպնող, լրիվ են կարքին հաղորդումն է, որ ասում եմ մի հատ լամպոչկա խփեմ գլխից, գիշերն էլ փող աշխատե, ու այսենց է միանում ու անջատվում։ Ասեք, որ չգիտեմ, շատ հետաքրքիր է։ Իրանները համար եմ պատվիրել, որ ես ներկում եմ փոքրիկ sense ֆիգուրկաներ, որ երբ որ լուսավորությունը լավ չի, sense իրան միացնում եմ, գլխիս եմ դնում ու սկսում եմ ներկել այդ փոքրիկ ֆիգուրկաները։ Sense փուճուրիկ ֆիգուրկաներ, ասած ցույց տամ մի հատ, որ ներկել եմ։ Այս sense։ Sense mini ֆիգուրկաներ են խաղերի համար, սեղանի խաղերի համար օգտագործելու համար, որ ինքդ ես ներկում, ձևավորում, ոնց ուզես, ու սենց շատ հարմար է, որ լույսը հենց ընգնում է իր վրա, ու ինքը ոչ թե էլեմենտով է, այլ իրան դնում է զարդկայ։ Ինձ թվում է ընդհանրապես, երբ որ դու նկարիչ ես կամ այլ ինչ-որ մի մանր գործով ես զբաղվում, շատ հարմար է միանգամից ինձ լույսը անկնում հենց քո ուզած հատվածում, որտեղ որ աչքերդ են, որտեղ որ աշխատում ես կամ գծագրում ես, օրինակ, շատ հարմար բան է։ Ուրեմն, եկեք վերջապես պատմեմ իմ տատուի մասին։ Այս փոքրիկ բանտիկ տատուն, եթե տեսնում եք, ինքը շատ իրական է, չէ՞ երևում, բայց ինքը իրական չի։ Այո, տատուկ սենց տատուներ են պատվիրել, իրանք լրիվ սովորական տատուի պրոցեսով են մաշկի վրա անցկացվում, ուղղակի բացում ես, կպցնում ես մաշկիդ ու ջրով անցկացնում, ու հենց այդ պահին, դրանից հետո ուղղակի դատարկ տարածք է մնում, այսինքն ընդհանրապես տատու չի երևում։ Մոտ երևի 24 ժամվա ընթացքում իրանք այդ տատուն մքանում է ու դառնում է sense լրիվ ռեալ իրական տատուի նման, ու անցնում է 2-3 շաբաթ հետո։ Ես ինձ առաջ փորձնական արել էի sense սարդ տատու ձեռքից, ես հատվածում մեծ սարդ, իմ Instagram-ում կա այդ նկարը, ստեղ էլ եթե գտնեմ կտեղադրեմ այդ սարդ տատուն, ու սկզբում չէի հավատում, որ ընդհանրապես ինքը կմնա այդքան երկար։ Հետո 2 շաբաթ հետո արդեն վախում էի, որ կարողա չանցնի այդ տատուն, որովհետև ինքը շատ ռեալ էր, ու այս տատուների հիմքում խնան անկած, ինձ որ իրանք 100% նատուրալ են ու ոչ մի վտանգ չունեն մաշկի համար, ու եկեք ցույց տամ ինչ տիպի տատուներ եմ պատվիրել։ Առաջին սեթը սենց բանջիկներ են փոքրիկ, որից մի հատիկը արդեն արել եմ։ Sense տարբեր տիպի բանտիկներ են, ամեն մեկից 2 հատ sense երկար, փոքրիկ, sense առաջինը արել եմ ամենավատը, ոնց հասկացաք, լավերը թողել եմ հետոյվա, լուսնով թիթեռնիկա, եւ այս մեկը ավելի մեծ տատույա, 2 հատ վագր։ Sense 2 վագր են, sense մեկին մի ձեռքիս անեմ, մյուս վագրին մյուս։ Չգիտեմ դեռ ոնց եմ իրանց մտածում անել, պատրաստում անել, բայց չգիտեմ, շատ հետաքրքիր բան է, հավեսը թանես, եթե օրինակ տատու ես ուզում, բայց չես ուզում, որ երկար մնա, ամբողջ կյանքդ մնա մարմնիդ վրա, ցենց կարաս անես, ցենց տատուներ, ընդամենը 2-3 շաբաթ մնա ու ինքն իրան անցնի, 100% ռեալի իրական տատուի նման լինի։ Օրինակ ես ցենց բակեր տատու իրականում երբեք չի անի, բայց երբ որ ցենց գիտեմ, ասենք 2 շաբաթվա համար է, 3 շաբաթվա համար է, հաջորդ պատվերս հերախոսի քեյսա, այն ամենակյուտ հեռախոսի քեյսերից, sense սպիտակ հաստ քեյսա սրտիկներով, բայց իրան չեմ կարողանում անընդհատ օգտագործել, որովհետև ինքը անհարմարությունը, եթե իրա գնահատեմ, 10-ից 1000, թե ինչ անհարմար է ինքը, բայց սիրունության համար շատ քյուտ է սիրունը, ինձ որ sense որոշ օրեր հավեսի համար կարելի է իրան օգտագործել։ Իմ հեռախոսը 11 Pro Max իր համար նախատեսված։ Հաջորդ պատվերս նենց բանա, որ կարա փրկի ձեր ոտքերը։ Sense set եմ պատվիրել, եթե դուք ունեք անհարմար ոտասներ,
հիմնականում կոժից բաժինկաներ ու իրանք հարում են ձեր ոտքերը ու հիմնականում այդ կոճի հատվածում հետևի։ Սա ինքս ստիկերներ են, sense փափուկ ստիկերներ, որոնք կարելի է կպցնել այդ կոշիկի հետևի հատվածում, կոճի հատվածում ու իրանք էլ չեն ցավեցնի։ Սեթի մեջ 5 հատ է ու նրանից որ տեսնում եք, որ իմ ձեռքին հիմա 4 հատ է, հասկանում եք, որ 1 հատը արդեն օգտագործել եմ։ Վստահաբար ասում եմ, որ իրանք շատ լավն են, շատ հարմար են։ Ես իրանք օգտագործել եմ իմ կոժից լոֆերների մեջ, մինչև այդ, որ իրանք սուպեր հարում էին իմ ոտքերը, մինչև անգամ արուն լվիկ էին անում։ Այս օգտագործելուց հետո իրանք դարել են ամենահարմար լոֆերները, որոնց մեջ ես պատրաստ եմ անգամ վազել։ Հաջորդ պատվերս նորից Shein-ից է, աբադոկների սեթը։ Սենց կտորից աբադոկներ, էլի իրանք հիմա շատ մոդա են, շատ popular են, լիքը Pinterest-ում տեսնում եմ, որ սենց կրում են, բայց իրանք իմ դուրը այդքան էլ չեն եկել, որտեղ իրանք շատ բարակ կտորից են, շատ արագ են լոճվում ու հաստ չեն, ոչ թե հաստ կտորի առումով, այլ իրանք սենց շատ նեղ են, ավելի հաստ էի ես իրանց ուզում։ Իրանք իրանց գործառույթը ինչ որ մի ձևով կարում են կատարել, չեն սողում մազերի վրա, չեն ընկնում ու սենց ամեն դեպքում իր մազերը շատ հաստ են ու ոնց են մենք սենց լավ երկարել են ու իր մազերի վրա էլի հարմար մնում են, հենց որ 10-ից երևի 7 կամ 8 ու իրականում սենց դաժա սիրուն են, ինչ կասեք։ Մի տեսակ sense full look հավաքեցինք հենց նոր, այս շրջազգեստով, այս աբադոկով ու իր մեջ կա sense բեժ գույն, մոխրագույն, բաց շականակագույն, մուգ շականակագույն, կար նաև սև ու սպիտակ։ Սևը դուրս այդքան էլ չի գալիս, տվել եմ ընկերուհուս, որտեղ մազերը սև են, ու երբ որ սևը կրում էի, ընդհանրապես չէր երևում, որ գխես ինչ որ մի բան կա, ու շատ տարօրինակ էր երևում։ Սպիտակը մնացածից սկսել եմ լիք կրել, բայց հետո այնքան է լոճվել, կեղտոտվել, ես իրան ուղակի դերեմն եմ տվել։ Իսկ սրանք ոնց հասկանում եք, դեռ հլա ընդհանրապես չեմ օգտագործել, բայց ինձում էս բեժ գույնը, կաթնագույնը ավելի շատ, կկրեմ հաջորդը։ Հաջորդ բանը, որ պատվիրել եմ, այդ Nintendo-ից համար case-ը, վարդագույն։ Ուրեմն Nintendo-ն այսինքն մի հատ էկրան ունի, օհ, տեսնու եք պատուհանից դուրս ինչ շենքեր են, ու երկու հատ սենց իրա joystick-ները, որ ըստավ են ամրացվում, մեկ այս մի կողմից, նսա այս մյուս կողմից, ու այս case-ն է, որ ես պատվիրել եմ, վարդագույն, որ ինքը անցկացվում է այս էկրանի վրա։ Joystick-ները արդեն անցկացրել եմ, ոնց տեսնում եք, joystick-ների case-ը ու ամենա cute բանը, որ պատվիրել եմ, այս կնոպկաների համար նախատեսված sense վերջին խաղացածը սխաղերը, Animal Crossing, ամենասիրածս նաև Stardew Valley։ Հիմնականում Nintendo վերցնողները ընտրում են Nintendo-ն Mario-ի խաղերի համար, բայց ես ավելի շատ տենց cozy, հանգիստ խաղերի համար, որ ուղղակի սենց կոնսոլը ձեռքիս, ասենք քնելուց առաջ ինչ-որ խաղ խաղամ ու հանգստանամ։ Դրա համար սենց իր դիզայնն էլ, իր case-ն էլ, սենց այս թաթիկները, վարդագույն գույնը ավելի cozy ու cute եմ ընտրել։ 10-ից 10։ Հաջորդ սեթը skin care set է, կորեական Kaine ֆիրմայից, Kain երևի, չգիտեմ ոնց է ճիշտ արտասանվում, toner-ը, որ իրան ուղակի բամբակի վրա էս լցնում ու դեմքի վրա անցկացնում, սորական դեմքի toner։ Հաջորդը նույն ֆիրմայի դեմքի սիճուկա։ Հաջորդը, քանի որ ամառա, ինչն ենք ամենաշատը օգտագործելու, արևապաշտպան կրեմը, ու ես սիրում եմ միշտ ձեռքիս տակ բարոսակումս ամռանը ունենալ sense փոքրիկ արևապաշտպան կրեմ ու փոքրիկ շուրթերը խոնավեցնող բալզամ։ Ընդհանրապես կորեական միջոցները ամենալավն են այս պահին ինձ համար, ու երբ որ ընտրում եմ skin care, միշտ նայում եմ, որ լինի made in Korea։ Նույն ձև, ոնց արդեն նշեցի, որ սիրում եմ ունենալ փոքրիկ արևապաշտպան կրեմ իմ պայուսակում, այս մի արևապաշտպանը հարմար է ավելի նրանով, որ ինքը սթիք է, այսինքն կրեմ չի, այլ այսպես ենց բացում ես ու ուղակի դեմքիդ ես ակսում։ Всё, ու վզի, իհարկե ամենակարևորը, made in Korea-ya, vegan, SPF 50+, ու իմ խորտնա միշտ վերցնել մինիմումը SPF 50, սենց սթիքերը, sunscreen շատ հարմար են ու կարելի է օրվա ընթացքում, եթե երկար ժամանակ դուրս եք անցկացնելու, թարմացնել։ Last but not least, պատվիրել եմ թվերով նկար, կախարդական անտառ,
Այսօր ինչ որ սենց ամեն ինչը կախարդական անտառի թեմատիկայի մեջ, հա, գիշերային կախարդական անտառ, ավելի ճիշտ, նաև ներկերը, սենց ներկերն են, ու ամեն փոքրիկ այդ ներկի վրա, գույնի վրա իր թիվն է գրած, ու նաև այս թի մեջ կան վրցինները, 3 տարբեր չափսերի վրցինա, եթե տեսնում եք գույները ինչ շատ են, ու նկարը սենց փոքրիկ-փոքրիկ համարակալված է այդ թվերով, կախված գույներից, ու դուակի թվերին նայելով այդ գույներով ներկում ես ու վերջում տենց այդ նկարն է ստացվում։ Եկեք ցույց տամ իմ առաջ ներկած նկարը, որտեղ մի հատ ունեմ ներկած արդեն։ Սա ես եմ ներկել։ Ասեք, որ սա շատ ոնց որ տպած լինի, բայց եթե մոտիկից նայեք, պարզ երևում է, որ վրցինով է ներկած ու լիքը սխալներ կան անգամ, լիքը հատվածներ, ծուռ ներկած հատվածներ, բայց այս հերվից 10-ից 10-ը ներկածը։ Իմ անցած 2 ամսվա բոլոր գնումները այսքանն էին։ Հույս ունեմ քեզ դուր եկավ վիդեոն ու շնորհակալ եմ, որ նայեցիր ոչ միայն վերջ։ Պաչիկները մուղարկում, չմոռանաս լայքել ու բաժանորդագրվել ալիքիս ու անպայման կոմենտ գրել, կարաս կոմենտում գրես, թե այս իրերից, որը ամենաշատը քեզ դուր եկավ։ Կտեսնվենք շատ շուտով։ Bye bye.